Դարնան վարարած գետի նման, հրվել տարածվել է Թիֆլիսի շուկան։ Հին Թիֆլիս, արևելքի գեղեցկուհի, հապկասուն քաղաք, նուրբ վայելքի և պերջանքի մշտահանդես, աղմկում է հին շուկան, դժվար է որոշել տիրապետող լեզուն, հրավիրում, ապրանքը գովաբանում և սակարկում են տարբեր լեզուներով, վրացերեն, հայերեն, պարսկերեն, ադրբեջաներեն, հին Թիֆլիս, զվարճաբանությունների, ծաղր ու ծիծաղի, վարդ ու բլբուլի, սիրավար աշուղի, երգ ու նվագի սիրահար քաղաք։ Արութին, շալվա, եկեք։ Ինչ է։ Չիք լսում մեջլիսին բացարի, աշուղ դոստին է եկել, երկ է ասում։ Դոստին է եկել։ Հա։ Շալվա, լսում իս, դոստին է երկում։ Չիս լսում։ Գնանք։ Մուլա, հավետաղինին ջուղապ կուտանք։ Հավետաղին։ Ինչ լուլ է թողնի։ Գնանք։ Գնանք։ Ապրի դոստին։ Վարպետ։ Վարպետ, մինձ վարպետ, վիկալքիզ աշկերտ, նոքար դարձրու վարպետ։ Ով իստուն, ով ինձ նողներդ, ինչ պեշագիտեր։ Քանի հերս ջահել էր, ջոլհակութին էր անում, հիմից երացելու ավետ աղի մոտ նոքարութին է անում, մերս վաղ է մերել։ Անունըտ ինչ է վուրդի, ասա։ Արութին է։ Արութին է։ Ուստա դոստի, դու մեծ ձենը լսի, ձենը, մեզ նորքը ցույց տու։ Աբա վուրդի քիզ տեսնիմ, երես հետ պարզանիս։
Դե վիկած։ Ապրիս որդիս, ապրիս, Արութին, որդիս, խոսք չունեմ, ձենդ աստվածատուր է, համա դու չասացիր, թե ում երկը երկեցիր։ Վարպետ, ես իմ երկը երկեցի։ Քո երկը, դու լավ տալու բան չիս ասում որդիս։ Ուստադոստի, Արութինը դրուստ է ասում, նա իր երկը երկեց։ Ուստադոստի, նա ավելի լավ էլ դունի։ Արութին, որդիս, խոսք չունիմ, ձենդ աստվածատուր է։ Դու գտար քո վարպետին, ես էլ գտա ինձ փոխարինողին, ամա ասա տեսնիմ, էլ ինչ ունիս գրած, ինչի մասին է։ Ասա, Արութին։ Ինչ ասեմ, գրածներս մեր դառը կյանքի մասին է։ Ավետաղան, ես կողմ է գալիս։ Ավանակնիր, ավասակնիր, անասուննիր, էստի մտիկտո ուզում եք ինձ հացից զրկի, ավարութինի կանում, դիպուն անցըտ կուչենք ու շպրտիմ աստուց գիտենա, դուն էստի ինչ գործ ունիս տո Ռամզադա։ Կաց, տեսնինք դուն ով ես, յա ինչ է այստեղի միխկը։ Ովի, ես ավետ աղանիմ։ Մեկը հարցնողը լի թե դուն ով ես, յա ես լակոտը ինչ գործ ունի քիմոտ։ Ես, ինձ վուղջ Թիվլիզն է ճանաչում, ես աշուղ դոստինիմ, Ես էլ իմ աշկերտն է։ Պիե, դու մի սահատ չկա ինչ դազգայ առաջից փախիլ եկիլ է, հմի կու աշկերտը դարա։ Ինչ ես պապանցուի խոսիելի, ես կես շասի աչկը դվրեմ պահի, որ սա գրի ու երկի վրա խիս սերուր է, դեսար վերջի ինչ էլա, ես էր ուզում։ Ավետ աղա, կգա, կաշխատի, բախշի, կգա։ Ոնց որ 6 ամսվա հախը, 2 թուման արծաթը, էդ կոտրած ձեռովը դվի կալար, ու էլի էդ կոտրած ձեռովըտ կու բերիս ու ինձ կուտաս իմացար։
Ախ աստուծո, ինչ արի։ Արի որդի ջան, արի գնանք, արի բալամ, ախար ինչի տերինք, որ մեր ասածո, մեր խոսքով էլի, արի գնանք, արի բալամ, արի գնանք։ Չիմ գնա, որ սպանին էլ, չիմ գնա։ Կաց սերունի, երեխին հանգիստ թող։ Լսիր, աղայիս ինչիս, ես կսակը քիս։ Մինչ կլի կրկնապատիկը չտակ, ես սրան չիմ տա։ Կսակի մեջ հենց քո ասացի կրկնակին է, դե վիրարու կորիր ես տեղից։ Ավետ աղա, տեսնում իմ աչքերդ շաղում իմ։ Եկալ, Տարկե, քնթեմ է դուրս գա, ծակաչքը մունդրեք։ Ախ թե մի խորվատ տեղ կուպատահեցնիմ քիս, ես գիտիմու դուն։ Ապրիս, Արութին, որդիս, այսօրվանից դու ոչ թե ջուլ հակիս, այլ գուսա։ Որդի ջան, վիրջը քո ասածով էլավ, գիշեր ցերեկ հոգիս կրակը դրած սերունեիր, թե քամանչայիմ ուզում, քո ասածով էլավ, երկելուց ու ասելուց ձեր չէիր քաշում, քո խոսքով էլավ, Աստված քիս հետ, գնա որդի, հալբատ բարին հետ է, գնա, Տարիներ անցան տարիների հետևից, ինչպես չվող թրջունների կարավաններ, 10 բարեբեր աշուններ էին անցել, 10 ծաղկափթիթ գարուններ, Հարությունը հասել էր իր վառ երիտասարդությանը, նա տեսել էր շատ չար ու բարի, իր վարպետի առաջնորդությամբ շատ երկրներ էր շրջել նա, շատ արևավառ ու փոշեպատ ճանապարհներ անցել։ Եղել էր Ադրբեջանում, Իրանում, ծառայել Նադիր շահի զորաբանակի երգիչների խմբում, պատահել էր խոսքի, երգի և երաժշտության շատ նշանավոր վարպետների, շատ էր սովորել, շատ բան իմացել։ Սակայն ոչինչ նրա համար հայրենի քաղաքի հրապույրը չէր ունեցել։ Թիֆլիսի դարդիման խալխի պես երգի ու երաժշտության սիրահար ոչ միտեղ նա չէր պատահել։ Ուստի միշտ էլ նա հայրենիք էր վերադարձել սրտի անհուն կարոտով և ծանոթ ու հարազատ ունկնդիրների համար իր սիրավառ և իմաստուն խոսքն ու երգն էր հնչեցրել։ Ժողովուրդ լսիր և իմացիր, մեր քաղաքն է եկել Աշուղ Ֆաթուլան, մեծ քարվանսարայում մրցելու է Աշուղ դոստի հետ, լսիր ժողովուրդ լսիր և իմացիր, մեր քաղաքն է եկել Աշուղ Ֆաթուլան, Հարով տեսանք, հետ իշխան, Ուրախ եմ, ուրախ։ Համեցեք։
Կարող եք սկսել։ Բարովից դու եկել երկիչ հատվական, մեր քաղաքում գիտեն գինտնել խոսքի, գիտեն էստեղ զատել արցակն ու ոսկի, բարովից դու եկել երկիչ պատվական, Նվարել լույսն այդ անխափան Արքագն է վարվում հարու հարատել Իրոց դերքով է ստեղծվել ամեն բան Գոտին այդ վարբազ մագույն Զիացանն է վարվում ունի յոթգույն Երգինքն է կապում գոտին այդ բազմագույն Թող հիմիել ուստա դոստին հարցնի, թող հարցնի, Հասեք, ամեցեք, մաշալլահ Երկիչ այն մեր, որ աչ ակիլեցի, զրույթն հորին էց, այս հարցիս էլ պատասխանել, այն ժամանակ Con ուրիշ շատ քաջերից կպատմեմ, բայց Աքիլես անունը ինձ չի հիշում, քորոլի ասես և կամ Ռուստեմ։ Վարպետ, չէ որ դուն ինձ ինձ սորվեցրի,
Հոմերոս է անուն այդ մեծ քերթողի։ Խաղքի պատիվը գետնովը տվեց։ Ձերացիլը խիլքը կորցրել։ Թու մեր պատվին, այ Քեմանչան տուր դոստի։ Դու քո կյանքում առաջ անգամ պարտվեցին։ ափսոս Խնդրում եմ, հիմի թող ինձ հետ մրցի։ Աշխարհի լավագույն երգիչներին հաղթողին համոթ է էշ ջահելի հետ մեջլիս մտնել։ Շնորհքը տարիքի մեջ է, վարպետ Ֆաթուլլա։ Շնորհալի մարդուն տարիքը շնորհք է ավելացնում։ Պատվական երգիչ Ֆաթուլլա, խոսք չունեմ, քո համբավ աշխարհից աշխարհ է անցել, բայց որպեսզի մեր քաղաքի երիտասարդ գուսանը չվշտանա, ահա թե ինչ եմ առաջարկում։ Այս գեղեցկուհին իմ դուստրն է։ Մաշալլա, այ մաշալլա։ Ձեզանից նա, ով այստեղ է վետ, նրա պատվին մի գեղեցիկ երգ օրինի, հաղթությունը նրան։ Ընդունելի է։ Ամիլախվար Փաշայի պայմանը արդար է։ Աշողը թե գոզալի գեղեցկությունը չկարողանա գովաբանել, այն աշողությունը նման է անաղուն ջրաղացի։ Գեղեցկության դիպար ես դու, գեղեցկությունն աշխարհ է կամ, հենց քեզ համար նեկտար ես դու, գեղեցկություն աշխարհ է կամ, հենց քեզ համար նեկտար ես դու։ Աղերսում եմ ու գուտ հայցում ու ձերքերդ իմ արյան մեջ մի լվանար դիդար ես դու ու ձերքերդ իմ արյան մեջ
milovanar te Ամդու սիրուն երես ունիս, ամել սիրուն սիրտ սիրուհի, քիզ նիզամին ոնց չգովե, սիրո իրքի դավթարիս դուն, ներով եմ պատվետ ուր, խոսքիտ մեջ մտա, տեսավուր միր գանձակի մենձ երկիչ նիզամու, Հաղի վիրջին տողերը մորացիդիս, ներով է։ Էսպեսի գոզալին ես մեղք համարեցի իմ հորինած կախ հանգերով գովաբանել։ Էդ պաճառով ձեր նիզամուն դիմեցի։ Պայմանը Դու պայմանը ընդունեցիր ու ինքն խախտեցիր, այժմ հերթը քոնն է երիտասարդ։ Tamam şarpıtı teka Şıtoği ha başna zani Şıdesak hadi dari pes Dun dipunen başna zani Teham hakınis Tezar hakınis Kuşiniz kumaş nazani Endu hama kudesen olan Asume Vaş vaş nazani Դուն պատվական ջավահիրիս հերն է քուարն օղինելի ով գուգթն աղջիկ հաշի վայը քուգործն օղինելի Դուն գրակ հակացըտ գրակ Kine dimmanam Handu anam karuverem Satskilis Varamaş nazani Վաշա հարութին, դու փրկեցիր մեր քաղաքի պատիվը։ Քեզնից էլ շնորհակալ եմ վարպետ Ֆաթուլլա, որ հարգեցիր մեր քաղաքը քո այցելությամբ։ Անահուն ջնավա Հերցրու, դու հաղթեցիր Չէ վարպետ, իս չէ թե սազի համամեջլիս մտա, այլ միր կախքի ու իմ վարպետի պատվի համա։
Արութի, որդիս, այսօրվանից դու ոչ թե սովորական աշուղիս, այլ Սայաթնովա, երկի արքա։ Սայաթնովա, մարշալ, Սայաթնովա, խլկի ծովա։ Աշա Սայաթնովա։ Anna! Ah, takuhi! Hangստացիր։ Նստիր։ Դե պատմիր, ասա ինչ է պատահել։ Հանգուցյալ մայրիկիս եմ տեսել։ Նա հորդորում էր մոռանալ նրան։ Բայց ես անզոր եմ այդ անել։ Իմաստուն է մայրական սիրտը, Աննա։ Նա քեզ իմաստուն խորհուրդ է տվել։ Երկիչ Սայաթնովան Ռամիկ է։ Ախ, թակուհի, մեր իշխաների մեջ ես չեմ ճանաչում մեկին, որ հավասար լինի նրան։ Մի խոսիր այդպես, Աննա։ Հիշիր գոնե իշխան Չիկովանուն, որի հետ պետք է նշանվես այսօր։ Ես կմեռնեմ, բայց նրա կինը չեմ դառնա երբեք։ Աննա! Խաղաղվիր, սիրելիս, մի հուսահատվիր։ Քանի որ այդքան հաստատ ես քո զգացմունքին,
ուրեմն կանեմ այնպես, որ այսօր տեսնես քո երկչին։ Ես խնդրել եմ արքային այսօր քո նշանադրության օրը արքունիկ հրավիրի երկիչ Սայաթ Նովային։ Թագուհի։ Գնանք սիրելի։ Ատոնևոմ, խմենք մեր գեղանին Աննայի կենացը։ Երախտապարտ եմ արքա։ Աննա, զավակ։ Աննա Միլախվարի, Լսում եմ, ինչու է ուշանում գուսանը։ ես հաղորդեցի իրեն։ Սայաթ Նովա։ Ահա, Հարություն։ Ահա թե ով է եղել հռչակավոր աշխուղ Ֆաթուլլային հաղթող Սայաթ Նովան։ Իմ վաղեմի բարեկամը։ Շնորհակալի Մարկա, որ ինձ չիս մոռացի։
Սայատնովա։ Աննային նվիրած կոչկնաղ երկը հասել է մեզ։ Այսօրը, նրա ծննդյան տարեդարձի օրը, մի նոր երկերքիր իպատիվ մեր իշխանադստեր։ Ինձ պատիվ է ինձ համար կա։ Ատոնեբոմ, խմենք Սայատնովայի կենացը։ Սայատնովա կենացը։ Շնորհակալ եմ, խիստ Իմ շնորհակալ եմ։ թագավորը թուղ շատ ապրի։ Էս երկիչը, որին էդ կան սիրում ու պատվումիք, իմ ջուլհակն է էլի։ Սա որ մարդ է դարը, մե պստիկ էլ ինձ է պարտական։ Ուրեմն Սայատ, դու պարտական ես ավետ աղային։ Ճշմարիտն է արքա, որ աստուց միրերկսից մեկին մենակ փուղ է տվի, մեկելին շնուք ու մարդկություն։ Նշանակ է աստված ոչ մեկի չի նեղացել։ Դու ես այս երկը։ Yarki qurbanim abayin şanim Kani vurcanim yarki qurbanim abayin şanim Artasın kanim şad hokusanim yaradedanim Artasın kanim şad hokusanim yaradedanim Atlas turlu zaruhas salbudalbom Hakilis atlas turlu zaruhas salbudalbom Teritunisas
լցնիս ու ինձ տաս ուրվանիմ քո ձեռիդ ունիս տաս լցնիս ինձի տաս ուրվանիմ քո Բախշենգաս անիս վասնեմաս քուսայատնովում հագդու բախշենգաս անիս վասնեմաս քուսայատնովում մուդ բաղչենազով քիսկով իմ սազով յարիր թիմազով մուդ բաղչենազով քիսկով իմ սազով յարիր թիմազով Սայաթնովա, դու այսուհետև կմնաս իմ պալատում, կլինես իմ բարեկամն ու խորհրդատուն, թող քո երգը ինչպես երգը հազարամ բլբուլի, միշտ հնչի իմ պալատի կամարների տակ, ի նշան երջանկության։ Սայաթ, առաջարկս սրտովդ չեղավ։ Արքա, ինձ համամինձ ուրախութին է ծարայել քիս։ Համամ, թե որ իմ խալխին պետք գալ չկանենամ, էլ ինչիս է պետք աստծու տված իմ շնուկը։ Սայաթ, դու ազատ կլինես, կգնաս ժողովրդի մեջ, երբ որ կամենաս։ Շնորհակալի Մարկա, շնորհակալի։ Արքայի կամքով Սայաթնովան մնաց արքունիքում։ Սակայն նրան պալատի հետ կապողը ոչ թե երգչի փառասիրությունն էր, ոչ թե արքային եւ արքունիքին հավատարմաբար տարայելով փառքի եւ նետության հասնելու տենչը, այլ այն միակ էակը, Աննան, որով շնչում եւ ապրում էր բանաստեղծը։ Սայաթնովան արքունիքում։ Սակայն ժողովրդի վշտերից եւ ուրախություններից, մրմունջներից եւ տրտունջներից հյուսված կուսանի երգերը չմնացին արքունիքի պարիսպների մեջ։ Նրանք թռան, գնացին դեպի ժողովուրդը, նրա հետ ապրելու եւ նրա հետ անմահանալու համար։
իմ երկն էիր երկում։ Ես քեզ էի երգում, Սայաթ։ Աննա, անզորելիզուս, ինչ խոսքերով կուգովքնասին։ Գումաշասիմ, շուրեղեն է, կումաշվի։ Սալբիասիմ, ախար մեոր կուտաշվի։ Ջեյրանասիմ, շատ մարդ քիզետ կույաշվի։ Բաս ոնց տարիփանիմ, մարայիս, գոզա։ Սայաթ, իմ կյանք, առանց քեզ, առանց քո երգի ես կյանք չունեմ։ Հա։ Սայաթ, եթե Տերը կամեցել է, որ իմ և քո բախտը միասին լինի, ապա ես քեզ հետ կլինեմ ընդմիշտ։ Շնորհակալ իմ Աննա, իմ սեր, իմ կյանք, Աստծու տված անգին պարգև։ Հեռանանք, Սայաթ, մեզ հետևում են։ Սայաթնով են որսի է դուրս եկի ուր ջեյրան բրնի գալա։ Չի սխալվում։ Ջեյրան է իմ անգալի համար խոզ դուս եկավ։ Ինչ ես անում, թողեք ասում եմ, դիվ ճախչի։ Ոնց ես համարցակվում, նա իմ հրամանն է կատարում, Ռամիկ, հը? Իսկը բուր, վայրի խոզ։ Իսկի շանց կուտամ, մուլապ բուհալա։ Այդ ուր է սպարնում արքունական կավվածքների կառավարիչ, հա? Ավետ աղա, դու խելոք մարդ ես, ասա ինձ, այդ Ռամիկը ոնց դարավ արքայի կողմից սիրված մարդկանցից մեկը, արքայի ինչին է պետք նա, հա? Իշխան, դուն իմ սրտից խոսեցիր։ Հանգիստ եղիր, մեզ լսող չկա։ Բարեկամությունը պարտավորեցնում է անկեղծ։ Դե բարեկամից ինչ թաքցրիմ, ինձ էր դուր չէ գալիս ուրնա էստի է, պալատումը։ Սայաթն ասել եմ, աբետաղանա կահե, շլատ, արքայական կալվածները կկողոպտի, մի օր արքային էլ կդարձնի իր պարտապանը։ Անսած լեզուն ամեն բան կասի իշխան։ Երկու գլուխ մի ամանի մեջ չենեվի, էսպես է աշխարհի բանը։ Արքունիքում առանց իրար տավելու չի լինի։ Դու չես տավի, քեզ կտավեն։ Ես իմ իսկևետ էդ Ռամիկին մեջտեղից կհանեի Համա էլ ինչ։ Ախր ոնց ասեմ իշխան, լիզուս կապված է։ Դե։ Սայաթնով են սիրահարված է իշխանադուստրը Աննայի։ Ինչ։ Եվ նրա հետ ես մեղա։ Լավ։ Հանգստացիր իշխան, ավետաղան խելքը հացի է չի կերել, որ առանց իմանալու այդպես բան ասի։
Եթե դա ճիշտ է, ապա այդ հանդուգն երկչին ես շղթայակապ զնդանն է դել կտամ։ Ինչ է պատահել։ Հայտարարություն։ Ձեր բարերարությունը վայելող երկիչը Սայաթ Նովան անարգել է Ավետ աղային, որի մշակն է եղել նա մի ժամանակ։ Ոչինչ չեմ հասկանում, բատոնեբո։ Ոչինչ չեմ հասկանում։ Ով է իմացել, որ Ռամիկը համարձակվի, այդպես խոսկացել, մեծահարուստ, աղա մարդուն, կտրել է պետ նրա լեզուն, ոչ միայն լեզուն, թունավոր օցենա։ Կանչեցեք ինձ մոտ Սայաթ Նովային։ Ես կկանչեմ Տեր արքա։ Ինչ պատճառով է անարգել։ Մի Ռամիկ աղջկա պատճառով արքա։ Ինչ։ Սայաթ, խիստ բարկացած եմ քեզ վրա։ Դու նորից խառնվում ես քեզ չվերաբերող գործերին։ Ես էլ իմ խիստ չարացած արքա։ Համա չիմ գիտի ում դեմ։ Աշխրքի մարդկանց, թե Աստծու, չիմ գիտի։ Աշխարհն աչքիս փուչ է դառնում, երբ որ նայում իմ Ռամիկի օրին, նրա կինքին, նրան մի պատար արունաթաթախ ացի։ Ես ընց է բնութին ինձ տեղցի, ինչ անիմ, թակավուրը դունիս, հրամայ է թող գլուխս հատին, որ ես ընց իմ մտածում, թող ձերս կտրին, որ իրեն չպատկանող գործերի մեջ է խառնվում, ախար որն է մարդուս գործը, թե որ մարդն ու մարդկութինը չէ։ Գործը երկն է, գիրն ու դավթարը։ Գնա Աստուծ, ինձ գրի շնորհ տալով, խղճից ու մարդկությունից զրգիլ է, թե որ էդ ընցելեր, ես Աստուծ խրով կուկենայի ու առածը շնորը երեսով կուշպրտեի։ Քրիստոնեին վայել խոսքեր չես խոսում, Սայաթ։ Գնա լավ մտածիր ասածներիդ ու արածներիդ վրա։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, բոլոր պատժելի քարարքներդ ներում, բայց այնպես չանես, որ ինձ համբերությունից անես։ Դու ինձ համար շատ բարձր ես, բայց օրենքն ու աշխարհի կարգերը ավելի բարձր են։ Օրենքն ասում է, արդար դատ է, չէ որ թակավորից դուն, Վրաստանում տեր ու զորավարից դուն։ Լրիր, Սայաթ։
գիտես, որ ես քեզ սիրում եմ, բայց օրենքն ու աշխարհիս կարգերը ավելի բարձր։ Ինչը բերից ինձ բաղոտ, ինչի իմ էստի, ինչ վաստակեցի, կսկծարիս սրտից բխած, մեկանի տաղեր, մորմոք սրտի տխուր առաջնիր, ուրիշ ունչիչ, ինչ տվեցի խալխին, որին հարազատ եմ, որն ենքան ինձ հարազատ եմ, Ապրես Շալվաջան, վայ թե Սայաթն էլ մորացավ մեր աղբերութինը, Պալատական փափուկ կյանքը կոշտացնում է մարդու հոգին։ Այդպես մի խոսեք բարեկամներս, իսկական բարեկամութինը հեշտ չի ստեղծվում ու հեշտությամբ էլ չի մոռացվում։ Ինչ գիտիք, մեր սրտերից ավելի նրա սիրտը չի ցավում։ Քանի վուխտ է, կարոտ եմ նրա անուշ ձենին, ազիս տեսքին, ձիրարիվը, էս մեթիկա հացը թույնի պես իմ ուտում, որ նա միս հետ չէ։ Դե, վերցրեք թասերը, առաջին թասով մենք խմեցինք մեր բարեկամության կենացը,
Սայատնովայի գենացը, վերջի տասնել խմենք մեր բարեկամության ու Սայատնովայի գենացը։ Սայատի գենացը։ Վարդան, իր հոգուն մերնիմ։ Սայատ է դը։ Սայատ ջան, Սայատ, մուրթիս։ Իր հոգուն մերնիմ։ Ինչ լավ է, որ ամենքիդ մետի իմ տեսնում։ Հեյ, գալիս իմ։ Արութի, Իմ աղբերտին։ Վայ ես քու չարատանի Մարութին ջան, ստագոսի։ Ուրթիս։ Համար ջոբա, շալի։ Աղիբարձոս գենացոալ է։ Բարով աղբեր։ Հոգուդ մերնիմ Սայատ ջան։ Համետ է, արի։ Իմ ուրախորերի ուրախն ընգերտին, ինչ պալատ, ինչ թակավորութին կու ավսրվի, այս թակավորութենի հիպ, իմ աղբերտինք, այ, բրնած թրջնին, թեգուզ մար քրտի հատիկներով է կերակրիս, էլի կինք չունի, տրի, գնա, ինձ մեն խլեցին իմ ազատութինը, չէ, նա միշտ իմ սրտումն էլի, իզ զիզանից հեռացա, չէ, աղբերտինք, սիրտս, սերս, ձիզետ է, ու այդ սերը նորից կուբեր է ձիզմոտ։ Ջան, Արութին ջան, նիր կորած ու գտնված աղբեր, ոսկի խոսքիր ասեցիր, աղբերինք, բաս ինչինք, ով իմ ցավն իմացավ, իմ դարդն ու ուրախութինը կիսեց, աղբեր է, այդուն հայիշ չէ, ամա ադրբեջանցին էլ է քիզնով հպարդ, Հայն էլ ու վրացին էլ, էնդուր վուրդուն մարդիս, ամեն խոսքըտ ոսկի է, սրտի խոսք է, էտենց չէ շալվա, ուստադոստի, էտենց չէ, էտենց չէ, Ես տասը կես, խոսքիրոտ մալում իմ արի, ատ մակուրի սաղբեր, Ոսկ է պարչումն լծրած, անմահական ջուրի սաղբեր, խմողն ոնց կու կշտանա, դունկատն է աղբուրի սաղբեր, աշխարս ծով, դուն մեջն նավ, մանգուքաս պրպուրի սաղբեր, վախում իմ թե ինձ էլերիս, անհանգչելի հուրիս աղբեր, Ուստադոստի, Սայատ աղբորս պատվին մե, թարատ քոքի, Աչքիս վրա, Սայատ ջան, չարըտ տանեմ, հազար անգամ դունիս մի զուրախացրի, ես մի անգամն է, թող մին կի զուրախացրի։ Աբա, կիս տեսնա, իգաց։ Առանց քիզ ինչ կոնիմ սոյբախ մուսազն Առանց քիզ ինչ կոնիմ սոյբախ մուսազն Ձիրն եմ ես վեր կոցին չանգիրն եմ էմեք Ձիրն եմ ես վեր կոցին չանգիրն եմ էմեք Չունքի ուշկում իտկաս իրար շաղեցիր Չունքի ուշկում իտկաս իրար շաղեցիր Պահմեսկու հիրատնիմ հանգիրն եմ էմեք Պահմեսկու հիրատնիմ հանգիրն եմ էմեք Մեդուգունուն էլ կուդաղին ինչ անեմ
Harın erku ağin inşane Me bağmançin erku bağin inşane Peyvand kuzet hazzaten giren memek Peyvand kuzet hazzaten giren memek Peyvand kuzet hazzaten giren memek Habat u hamak necoch Yarid zer nemen dat konin Belbulin artemen zergoch Harid zer nemen dat konin Martus vstahutin chemanats Darid zernemen dat konim Dip kharnakich uaveroch Harid zernemen dat konim Միտքս ու փափագս միշտ աշխրքից հավի մասին է Խիղճի, նաչարի, տնանքի, բարու ու լավի մասին է Սայաթ նովի խոսքը իրավ ու անիրավի մասին է Աղքտին զրգող, անխիղճ, հարուստի ձեռնեմ են dat konim. Ruski zernemen dat konim. Esima selika rcah. Սրանից դենը, թեգուզ դահիչը, սապնած թոքը վիզս կցի, հոգ չէ։ Սայատ։ Աննա, ես կեզ գիշերին քիզ ինչ փորձանք է բերի ինձ մոտ, էսնի, ասա։ Խոսյաննա։ Սայատ, իմ սեր, մեզ անջատում են իրարից։ Հայրս ինձ ամուսնացնում է իշխան Չիկովանու հետ։ Եկող շաբաթ մեր հարսանիքն է Սայատ, ես կմեռնեմ։ Իշխան Չիկովանու, առանց քու կամքը հարցնելու։ Իսկում է հարկավոր կնոջ կամքը։ Հորս լոկ անհրաժեշտ է, որ ես լինեմ կին հարուստ իշխանին։ Այդ իշխանը թեկուս Չիկովանին էլի։ Աննա, թե որ թանկ եկի զամամեր սերը, եկ հրանանք ես խանց, գնանք հերու մետիխ, գուզիս տանիմ քիս հայոց երգիրը, գուզիս տանիմ քիս ավելի հերու, Արաբստան, թեգուզ Հնդստան, մենակ հերու ես խանց, Աննա։ Մինչև կյանքիս վերջը քեզ հետ եմ Սայատ, ես վճռել եմ, տար ինձ, փախցրու, հերու լինենք, ազատ լինենք։ Ահա, բարյաջեցեք համոզվել իշխան, աղջիկս, իշխան Չիկովանի,
Այս սարարմունքը քիզամպատից չեր մնա, թե որ էստի չլեր հարգելի իշխանամի լախվարին։ Կրոնավոր մարդասեր իշխան չմնաց, զորն անզորին կերիլ է, մարդկանց վրա ջան չմնաց, ուրս ես խանց։ Լավ, ես քեզ շղթայակապ զնդար նետել կտամ։ Իշխան, ամիլախվարի, ուրախ իմ քիզ իմ տանը տեսնելու, համեցեք, նստեցեք։ Սայատ նովա, վարժանի չես նման պատվի, քանի որ դու չիմացար քո տեղը և չճանաչեցիր քո չափը։ Իմացած եղիր, որ իշխան ամիլախվար ու աղջիկը մի ռամիկ երջիկ ինչի դառնա։ Աղջի ու մարդկութենի դեմ խոսքերիս ասում իշխան, աստուծ ամենքին հավասար է ստեղծի մարդ, ու ես էլ իմանաս, որ ոնց ամեն մի ազնվական է ազնիվ, ու ոնց էլ ամեն մեր ռամիկ ստոր։ Հայր, մի դատապարտիր նրան, մի անարգիր մեր սերը։ Աղջիկս, սիրելի Աննաս, հասկացիր, որ ազնվականի պատիվը վեր է ամեն ինչից։ Ինձ համար այլևս չկա կյանք և աշխարհ, ես վանք կգնամ, թող վանքը ինձ համար դառնա գերեզման։ Չիմ քաշվի եկած մահեմ են, ռաղիփի տված ահեմ են, բրոյի, թեգուզ ռաղամ գաշահեմ են, Յար, չիմ տա, չիմ հիրացնիք իսկ ու յարեմ են, բարեմ են։ Ումեն, որ պալատում նրա մնալը վտանգավոր է դառնում բոլոր։ Սայատ նովա, հիմա ինչ կասես, մեղավոր ես թե ոչ։ Մեղավորի մարկա, թե որ սիրելը մեղք է։ Սիրելը մեղք չէ, երբ հավասարը հավասարին է սիրում։ Սիրո համար իշխան ու ռամիկ չկա։ Սայաթնովա, դու ապերախտ եղար։ Մենք քեզ ձեռք պարզեցինք մեր արքայական բարձրությունից, վեր բարձացրինք, իսկ դու վերն ու վարը մոռացար։ Աստծո առաջ վեր ու վար չկա, ամենքը հավասարին։ Սայատ, ներումն խնդրի արքայից։ Արքան ներողամիտ է, բարի, նա սիրում է քեզ, նա քեզ կների։ Թակուհի, ամենքից սեր շնորհակալ եմ։ Ամամե բան եմ ուզում խնդրի իմ արքայից։ Ես աշխարհում բարդամութին չիմ ուզում, վատ բան ասիլ, յավադութին չիմ ուզում, իս մարդին, նա մարդութին չիմ ուզում, իս ռամիկիմ թավադութին չիմ ուզում։ Արքայական վճիրն արդեն կայացած է, իշխան ամիլախվարի հանձնիր նրա նամակը։ Լսում եմ։ Այդ նամակով դու կներկայանաս աղբատի վանքի վանահորը։ Ես ինչ գործ ունի մարկա աղբատի վանքի վանահորիդ։ Վերջ! Քեզ վաղուց էր պետք վանք, այսօր է պետք վանք, վանք, վանք։ Աննա, խեղճ Աննա։ Այսուհետև քո գործը կլինի վանքում, վանականների և վանահոր հետ։ Դե գնա հիմա աշխարհիկ մեղքերիդ համար աղոթ կարա։
Դեգնահիմի ուրդիքուն նասիս, էնդիել միր նասա։ Ամեն մարդ չի կանա խմի, իմ ջուրն ուրիշ ջրեն է, ամեն մարդ չի կանա կարդա, իմ գիրն ուրիշ գրեն է, բունի յաթս, ավազ չիմանաս, քարապ է, քարու կրեն է։ Արմինն անցավոր պատյանն է հոգու Ստեփանոս, հոգին պետք է պահպանել, հոգին է հավիտենականը, մնացյալը փուչ է, զին է աշխարը։ Հույսս չեմ կտրում Ստեփանոս, մազերս այս հնավանդ վանքի կամարների տակ եմ ջերմագացրել։ Քեզ նման համար շատերին եմ տեսել, բայց ժամանակը կոտրել է նրանց համառությունը։ Զուր է Դավիթ սրբազան, զուր են քո քարոզնիրը, աշխարհը պինդ է կպել հոգուս, զուր է, էլ պոկ չէ գալու։ Ես երթամ, պահ է իր իգնաժամի, դուն էլ պատրաստվիր աղոթելու Ստեփանոս, աղոթիր։ Ես ինձ մոտ կու աղոթիմ սրբազան։ Աղոթիր, հաճախ աղոթիր, երկարորեն, ջերմորեն, աղոթքը կբացի աչքը հոգուտ կուրացյալ, աղոթիր Ստեփանոս, աղոթիր։ Վարվարարա ակոսարա
ցանեցի ու ինչ իմ քաղում ինչ գրեցի ու ինչ իմ շինում ում նոքարն իմ հիմի ումն իմ գուլուղանում չթողեցին որ խալխին նոքարութին անիմ կինքս երազի պես անցավ ծարս չխերած գիտենակ Աշխարհս դե փանջարայ թաղերում են բեզարինի մտիկ թվոն կուխուցի դարում են բեզարինի հերեկ լավեր Canțeuresor Vaherumen bezarim Mart hamaşam ekşili Harumen bezarim Sayatnon asas dardız Kanzeme çarın şadatsile Şurim vağvan kapsır parkız Kimi darın şadatsile Bülbülü bez hendur kulam Vartis haren şadatsile Çinton vaktin batzvelo kavermen Anna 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 Artunes Stepanos Նորեն կամանչան, նորեն աշխարայինը Նորեն ու միշտ քանի կրծքիս տակ սիրտս տրոփում է Քնիր Ստեփանոս հոգիդ խռովյալ է չար է ժամը Առավոտյան խորե Գուշ Դավիթ Սրբազան լսեցեք թե ինչի ասում ես գյուղացին
Լսեցեք, ով սուրբ հայրեր, Իրանի Մուհամմեդ խանը իր զորքերով մեր հողն է մտել եւ գնում է դեպի Թիֆլիս։ Վայ մեզ, վայ մեզ։ Վայ մեզ, վայ մեր աշխարհին, վայ անմեղ քրիստոնեից, լացով ու աղոթքով սրի դեմ չիս կանգնի։ Ինչ է դու ուզում ես թողնել կրոնավորի խուցը։ Սրբազան, իսկ կրոնավորի մենակ փարաջայով։ Մեղա քեզ Տեր, մեղա։ Բանքի խուցը ավելի ապահով կլինի քեզ համար Ստեփանոս։ Ես ապահովություն չիմ փնտրում սրբազան, ամենքիս պարտքն է դեմ կանգնել արհավիրքին։ Հազար 795 թվականի սեպտեմբերը աղա Մահմադ քանի հրոսակները ոտնատակ են տալիս Վրաստանը, ամենուրեք սփռելով ավեր, ավար, մահ, քանի զորքերը գրավել են Թիֆլիսը։ Սայաթ Նովան միացավ ժողովրդական աշխարհազորին։ Գրվի մեջ են զոհվում քաջերը։ Իր քաջարի զինակիցներից շատերի հետ գրվում զոհվեց նաև Սայաթ Նովան։ Տաղով եկավ, ախով գնաց Սայաթ Նովան, երգով եկավ, վերքով գնաց Սայաթ Նովան, սիրով եկավ, սրով գնաց Սայաթ Նովան, սիրով մնաց Սայաթ Նովան։ Շատ խուրսից ու խնդասից ու գադրիսից Իբ կաղցր զենը դվիր կոնիզ, բացուրի դով խաղոն, Իբ կաղցր զենը